Անցնենք երկրորդ, որ ասում են Միրբաշիրի խնդիրը։ Եթե մենք այն պայմանագիրը, որ գիշերը այդ տղերքը պատրաստել են ու մենք վերադարձել ենք, Ադրբեջանի դելեգացիան գնացել է, մեզ պետք է եղել արկեր մի 2-3 հազար, որ կարողանանք Միրբաշիրի հարցը, Միրբաշիրից 5-6 կիլոմետր էինք հեռավորությամբ կանգնած, լուծենք։ Եթե վերցնենք Մանվել Գրիգորյանի հարցազրույցներից մեկում, ինքը ասում է, ես Ստեփանակերտին խնդրեցի ինձ 2000 սնարյադ տան, մերժեցին, ասին գլխի ճարը տես, տենց արտահայտություն ունի։ Վերցրեք նայեք, հենց խոսում է դրանից, ինչից ես եմ խոսում։ Այսինքն, Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարությանը տեղակալին, պա Վարուժենի, ռազմական գործից ազատում են, իզալիրվտ են անում, պաշտպանության նախարարին գործուղում են Ղարաբաղ, պահեստները փեչատում են, արկերը որ չստանան, բացատրությունը նա է լինում, որ հիմի ուրիշ ձև են ասում, ասում են, դե չգիտեմ, բանը, ինչ որ էս առնում էին, նորից ծախում էին, էս էին անում, էն էին անում, դա ես չգիտեմ։ Ես մի բան որ չգիտեմ, չեմ էլ ուզում մտնեմ դրա մեջ։ Ոչ մեկը մեզանից ոչ առել է, ոչ գրել է, ոչ ծախել է։ Եթե տես բան ա եղել, ապա ուր է քրեական գործը։ Հա։ Պահեստները փեչատում են, ասում են, արկերը չեն կարող, շատ եք օգտագործել։ Երբ որ ես պաշտպանության նախարարին դիմում եմ արդեն Արցախում, որ արկեր ստանանք, ինքը ինձ ասում է, խոսի գոսմինիստրի հետ, Սարգսյան Վազգենի։ Ես զանգում եմ Սարգսյան Վազգենին, դա մարտ ամիսն է։ Վերջ, բացատրում եմ իրավիճակը, որ այնուամենայնիվ ինչ որ բան պիտի տաք։ Խնդիրը լուծում ենք մի խոսքով։ Սկսում, բայց քիչ-քիչ։ Գալիս ենք արդեն ապրիլի 17-ից էս կողմ, Ղարաբաղը որևէ մի հատ փաստաթուղթ չկա, որ մենք Հայաստանի պահեստներից ապրանք ենք ստացել։ Դա փաստ է։ Խնդրեմ, մտեք, նայեք, արխիվ կա։ Ես մի դա չեմ ուզում, էլի ասեք քնքուշ, նորմալ ասեցի, չուզեցա ոչ մեկին վիրավորեմ, ոչ մեկին, որ ասում է, նսերմացնեմ, բայց նույն ձեր միջոցով խնդրում եմ բոլորիդ, ժողովուրդ, մեկը տեղյակ չի ընդհանրապես իրականությունից, մյուսը տեղլակալ լռում է, ուրիշ ձև են ներկայացնում։ Ուրեմն ես խորհուրդ եմ տալիս, որ մեր ժողովուրդը որ չի հաստատվի ձեր արարքներից տարիների ընթացքում, սուս արեք, ամեքը ապագայից խոսեք, դեմներդ ինչ կա դրանից, մի վերադարձենք դեղ, դեղ դուք չեք շահում, ցանկացած պարագայում պարտված եք։ Ինչ ուզում եք փաստերով, փաստաթղթերով, վկաններով, պարտված եք։ Եթե մարդին թվում է, որ ինքը գիտի մի բան, որը ես չկարողա չիմանամ, որ այս մեկը չի վերցրել իր վրա ամբողջ, ես ասել եմ, Հայաստանի Հանրապետությունը, մարդկային ռեսուրս, զենք, զինամթերք եւ այլ ինչ կարողացել է օգնել է։ Արցախի պետությունը նույն ձևի ինչ կարողացել է տնտեսական մասով օգնել է, բայց ռազմաճակատը ղեկավարել է այդ անձը։